Մեր նկարահանող խումբն այցելեց նաև Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն տարվող աշխատանքներին եւ ներկա իրավիճակին ծանոթանալու համար։ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնի աշխատակիցները իրականացնում են շուրջօրյա ծառայություն անգամ տոնական օրերին։ Աշխատանքը բարդ է, սակայն ծառայության արդյունքներն անշուշտ գոհացնող։ Նոր տեխնոլոգիաներ, մի շարք վերապատրաստումներ եւ հավաքագրված լավագույն մասնագետներ սրանք են օպերատիվ կառավարման կենտրոնի արդյունավետ աշխատանքի հիմնական գրավականները։ Օպերատիվ կառավարման կենտրոնը ունի ավտոմատացված տեղեկատվական համակարգ, որը ընթացքում ավելի արդյականացվում է եւ դա մեզ հնարավորություն է տալիս քաղաքացու ազանգը 1-2 րոպեվա ընթացքում արդեն փոխանցել բարեկային ծառայությունը եւ ոստիկանության ենթակասրահաբաժանումներին։ Իսկ նախկինում մինչեւ օպերատիվ կառավարման կենտրոն ստեղծելը քաղաքացու ազանգը ձեռքով էին ընդունում, լսափողով ձեռքով գրում էին, ընդունում էին դրանց համաձայնագրում գրանցում էին, նույն ձևի լսափողով փոխանցում էին։ Դա տևում էր 10-15 եւ ավել ժամանակահատված, որը խոչընդոտում էր դեպքի վայրի արագարձագանքմանը, օպերատիվ մեկմանը, օպերատիվ խմբերի։ Մենք հնարավորություն ունենք Հայաստանի Հանրապետության ողջ տարածքով բարեկային ծառայության մեքենաների վրա տեղադրված կամերաների միջոցներով հետևել նաև բարեկային ծառայության գործառույթներին։ Ազանգը օպերատորները փոխանցում են մեր հերթափոխի ավակին, հերթափոխի ավակը փոխանցում է մեզ, այսինքն այստեղի շարքի նստած աշխատակիցներից, որը որ մենք ըստ տեղամասի մենք տալիս ենք նշանակված բարեկային ծառայողին, որը որ ծառայում ատեղ, նրանք մոտենում են, սպասարկում են դեպքը, մենք ստեղով կարողանում ենք իրենց հետևել, ավարտելուց հետո տեսնում ենք, եթե թերություններ կամ ինչ-որ պակաս խնդիրներ կա, մենք հնարավորինս ուղղորդում ենք, շտկում ենք եւ ավարտ ենք տալիս դեպքին։ Բարեկային ծառայության ներդրումից հետո բավականին շատացել է թմրանյութերի դեմ ապօրինի շրջանառության, թմրանյութերի ապօրինի շրջանառության դեմ ուղղված աշխատանքները, քանի որ 2023 թվականը հայտարարվել էր արդեն իսկ թմրանյութերի ապօրինի շրջանառության դեմ պայքարի տարի, եւ բարեկային ծառայությունը շատ մեծ օգուտ է տալիս այդ կտրվածքով։ Մենք յուրաքանչյուր օր 10-ից 15 հանցագործության դեպքի բացահայտում ենք տալիս միայն բարեկային ծառայության կողմից։ Ցուցանիշներ՝ մի շարք հանցատեսակների նվազման մասին։ Կատարված օպերատիվ աշխատանքների շնորհիվ հնարավոր է եղել տարվա ընթացքում ապահովել աննախադեպ արդյունքներ։ 21 թվականին մենք ստանում ենք մոտորեկան 1000-1500 հազանգ, իսկ արդեն 2023 թվականից սկսել ենք 4-5000 եւ 6000-6500 հազանգ մեկ օրվա ընթացքում ստանում ենք։ Դա նշանակում է, որ քաղաքացիները վստահում են ոստիկանությանը եւ իրենց հարցերով հաճախ են դիմում ոստիկանություն։ Ահազանգերը շատ են, սակայն վարկյաններ հետո ստանում են իրենց լուծումը։ Ծառայողները խոստովանում են, որ վերջին շրջանում ավելացել են տեղեկատվական բնույթի զանգերը։ Քաղաքացիները հիմնականում զանգահարում են եւ իրավական բնույթի հարցեր տալիս, ինչը նշանակում է, որ հասարակության շրջանում որոշակի վստահություն է առաջացել եւ վերջիններս իրենց կարեւոր հարցերի պատասխաններն ակնկալում են ստանալ հենց իրավապահ մարմիններից։ Տեղեկատվական բնույթի հարցեր, որոնք որ վերաբերվում են մեզ, ինչպես նաև մեր կառույցին չվերաբերվող տեղեկատվական հարցեր, հնարավորինս փորձում են քաղաքացիներին օգնել, եթե կարողանում ենք, եւ դա մեր իրավասության սահմաններում է։ Վերջին ժամանակաշրջանում վստահությունը քաղաքացիների կողմից ավելի ակներև է, քանի որ ահազանգերի քանակը եւս փաստում է դա։ Դա էլ պայմանավորված է երևի թե նրանով, որ հնարավորինս փորձում ենք պատշաճ կերպով պատասխանել քաղաքացիներին անհանգստացնող հարցերին ամեն կերպ, եւ իրավական տեսանկյունից եւ տեղեկատվական փորձում ենք հնարավորինս պատասխանել քաղաքացիների մոտ, բաց հարցեր չմնան։ Զանգեր քաղաքացիների հետ ամենօրյա շփում եւ համբերատար ու պրոֆեսիոնալ մոտեցում։ Օպերատիվ կառավարման կենտրոնի ծառայողները պատմում են իրենց աշխատանքի ընտրության դժվարությունների եւ դրանք սիրով հաղթահարելու մասին։ Փորձում ենք համատեղել աշխատանքը, որտեղ գրաֆիկային առումով շատ հարմար է մեր աշխատանքը մեզ համար, ու ծառայությանն արդեն նվիրված գալիս ենք
իրականացնում ենք մեր ծառայությունը, որպեսզի կարողանանք բացի մեր առօրյա հոգսերից նաև օգնել քաղաքացիներին, ովքեր այդ օրը ունեն մեր օգնության կարիքը։ Մեր ամեն մի օրը այնքան լի հագեցած է աշխատանքային պրոցեսով, որ ամանորն էլ իր յուրատեսակ հետաքրություն կբերի։ Ամսի 31-ին ևս ներգրավված եմ ծառայության, ընտանիքս առանց ինձ է նշելու ամանորը, բայց այսպես ասեմ, պարտականությունը ու պարտավորեցնող է աշխատանքը, հետևաբար նաև նման զողողություններ է պահանջում։ Շնորհավորում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ամանորը եւ սուրբ ծնունդը, մաղթում եմ առողջություն, երջանկություն, խաղաղ երկինք լինի, եւ հայտնում եմ, որ ոստիկանությունը տոնական օրերին լինելու է քաղաքացիների կողքին, թե վերակարգերում, հերթափոխերում եւ թե օպերատիվ կառավարման կենտրոնում։ Ամփոփելով տարին հարկ ենք համարում արձանագրել, որ բազմաթիվ զանգեր ու հաղորդագրություններ ենք ստացել քաղաքացիներից, ինչը նշանակում է, որ հաղորդաշարն այս տարիների ընթացքում արդյունավետ է իրականացրել իր առջև ծառացած խնդիրներն ու վստահություն ձևավորել հասարակության շրջանում, ինչն անշուշտ պարտավորեցնող է եւ ստիպում է այլ ավելի պատասխանատու մոտեցում ցուցաբերել, հաշվի առնելով հատկապես տարեվերջյան մեր ծանրաբեռնվածությունը, մի շարք քաղաքացիների զանգերի եւ հաղորդագրությունների կանդրադառնանք եկող տարի։ Վստահ եղեք, ձեր հաղորդագրություններն ու զանգերն անպատասխան չեն մնա։ Ցանկանում ենք եւս մեկ անգամ հիշեցնել, որ հանցանքի հետքով հաղորդաշարի ողջ անձնակազմը պատրաստակամ է կանգնելու ձեր կողքին եւ պայքարելու ձեզ հետ հանուն արդարադատության։